Ողջույն, բարի գալուստ համեղե ալիք։ Այսօր պատրաստում եմ ժելե աղանդեր։ Հարկավոր է 13 գրամ առանց համի և հոտի ժելատին, 150 գրամ ցանկացած յոգուրտ, ես վերցնում եմ 85 գրամ ելանկի և նարնջի համով դոնդողներ, դուք կարող եք վերցնել ձեր նախընտրած ցանկացած գույնի և համի դոնդող։ Ժելատինը բացում ենք 1 բաժակ տաք ջրով և ավելացնում յոգուրտին, խառնում ենք և 1/3 մասով լցնում մատուցվող բաժակների մեջ։ Տեղափոխում ենք 15 րոպեով սառնարան։ Մինչ յոգուրտը սառչում է, բացում ենք դոնդողը, ինչպես որ նկարագրված է տուփի վրա, որից հետո զգուշությամբ լցնում ենք յոգուրտի վրա և կրկին 15 րոպեով տեղափոխում սառնարան։ Բացում ենք հաջորդ նարնջի դոնդողը և լցնում ելակով դոնդողի վրա, կրկին տեղափոխում սառնարան։ Մատուցելուց աղանդերը ձևավորում ենք մրգերով կամ հատապտուղներով։ Եռաշերտ, գեղեցիկ և համեղ ժելե աղանդերը պատրաստ է։ Հույսով եմ բաղադրատոմսը օգտակար էր, եթե այո ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, մաղթում եմ ձեզ հիանալի տրամադրություն, շուտով կհանդիպենք։